زیز ترچور دیر بور بسی ترنام واسن زی ایم دیر استفاد استونس ایرافتنه ترنالیس ید که زخچاتی او گرتویلیس ید که ایم استریز زرگی آمیتا او نخات بیتا Վասնզի մանգութիանս անարքանքը գրեցի։ Շատ գեղեցիկ և սրդաջմլի խոսքեր են, որոնք գտնենք Երեմիա մարգարեության 31-րդ գլխու 18-րդ համարեն սկսյալ, ուր Երեմիա մարգարեն, գմեջբերե Եփրեմի խոսքը, Եփրեմի ողբը առաստված, զիս դարձու դեր, որբեսի դառնամ։ Այս խոսքերը խոնար և գդրված մարդումը սրդեն պխած խոսքեր են։ Մարդմը որ գսկա իր դգարությունը, իր մարդկային դգարությունը, որուն մեջ, այս վիճակի մեջ գտնվի մեզմե յուրականչուրը։ Մեր գյանքը ամեն օր լեցուն է մեղքերով, մեղքեր, որոնք գամա թե ագամա գործենք, և շատ հաջախ մեր սրդի մեջ գզղճանք այս կադարված մեղքերուն համար, և սագայն մեր մարդկային դգար բնությունն է արգելքը ոտնագոխելու այս մեղքերը, և առոնց մեջ են հարություն առնելու և փոխվելու։ Ամեն մարդ որոշ պահին իր դգարության մեջ դերը կգանչե ու գաղաղագե դերոջը ասելով օգնե ինձ ի դեր։ Մենք մեր անձնական ջիքերով, մեր անձնական աղոթքներով ու աբաշխարությամբ չենք գրնար ըլլալ այնպես, ինչպես որ Աստված մեզ կուզե։ Մենք գարիք ունինք Աստուծո աչին, գարիք ունինք Աստուծո միջամտության, որպեսի մեզ դարձնե դեպի իրեն։ Եվ անորամար Եփրեմը այս խոսքերը այս ողբը արդասանալ ժամանակ գսե, զիս դարձուր դեր, որբեսի դառնամ։ Դարձուր զիս դեր, այսինքն ինձ դարձի բեր, աբաշխարության առաջնորդ է, ինձի միջոցներ ընձայե, ճամփաներ ցույց տուր, որոնց մով ես կարենամ դարձի քալ և աբաշխարե։ Դեր ինձի միջոցներ դուր, որոնք պիտի կարենան իմ քարացած սիրտս փշրեն, ցնցեն, որպեսի պատրաստ բնագարան մը ըլլամ քո խոսքից և քո հոգից։ Դեր օրհնե իմ աբաշխարության չանքս քեզի հասնելու և քեզի հետ ըլլալու։ Դեր այս մեղավոր կյանքի իմ պայքարիս մեջ զիս առանցին մի թողու, որովհետև առանց քեզի ես ոչ մեկ բան կգրնամ անել։ Առանց քեզի մենք դգար ենք դեր, և մեր զորությունն ու հույսը միայն դունես։
մեր արորյայի մեջ ամեն ժամ բայքարներ գմղենք, չար ոգիները, չար իշխանությունները, սատանան և իր արբանյակները գբայքարին մեզի դեմ, գբայքարին, որպեսի ինչքան հնարավոր ըլլա մեզ կուկուղի հետ հանեն, զորացուր մեզ դեր բայքարելու այդ չար իշխանություններու, թևերու և սատանաներու թեմ, շնորե մեզի զորություն դեր, որպեսի այդ զորությամ, գարենամ իմ սիրտիս հադագեն, իմ սիրտիս արմատներեն աբաշխարության արդյունքներ բխեմ, և սրդանց զղջամ ամեն մեկ սխալի, ամեն մեկ մեղքի, և ամեն մեկ անիրավության համար, որ գադարած եմ իմ անցիս նկատմամբ, ընկերոջս նկատմամբ, շրջապատիս նկատմամբ, ասկիս նկատմամբ ու եկեղեցուիս նկատմամբ, դարձուր զիս դեր, որպեսի դառնամ։ Սիրելիներ, այս խոսքերը պետք է զանգագադունի մը վերածվին, օղանչելու մեր ականջներուն ամեն օր։ Մենք մեզ մոտ, մենք մեր կարողություններով պիտի չգարենանք դարձիքալ, եթե Աստված չմիջամտի։ Դարձուր զիս դեր, դարձուր մեզ դեր, այս զանգակը խորքի մեջ ամեն օր գողանչե հազարավոր մարդոց ականջներուն, սակայն մարդիկ ազատության ձգված են, արթնալու իրենց թմբրութենեն, կամ մնալու իրենց խոր հունի մեջ, ազատությունը, որ Աստուծո բարգեված առաջին և մեծագույն շնորհն էր մարդուն, Աստված ուզե, որ ամեն մարդ դարձիկա և աբաշխարե, Աստված ամեն օր հազարավոր միջոցներով գքորձե մեր կյանքի մեջ, որպեսի մենք դարձիկանք, և մեր բարդականությունը գմնա անգևերջ, լսել այդ ձայն և դարձիկանք, այս խոսքերը գսեն զիս դարձուր, որպեսի դառնամ։ Աստված գործե ամեն օր մեզ մեր յուրաքանչյուրը դարձի բերել, Աստված իր գործը գնե, սակայն մենք մեր գործերուն մեջ, մեր հավատքի մեջ թերի ենք։ Սուրբ գիրքը լեցուն է նման օրինակ խոսքերով և համարներով, երբ կգարտանք հայտնության գիրքը, այն յոթ նամակները, որոնք ուղված են յոթ եկեղեցիներուն, անոնք միևնույն այս վերնակիրը գրեն։ Յուրաքանչյուր նամակի մեջ դերոջ խոսքը գսե, ան որ գհաղթե, իրեն պիտի դամ և խոստումներ գշարե։ Այսօր մեզ մեր յուրաքանչյուրը, մանավանդ այսօր, ոյև է մեկ ժամանակի առաջ, բայքարի մեջ ենք, բայքարի մեջ ենք մեղքի դեմ, բայքարի մեջ ենք չար իշխանությանց դեմ, և բոլոր ժամանակներեն ավելի, այսօր գարիկ ունինք Աստուծո խոսքին, գարիկ ունինք Աստուծո խոսքին, որպեսի հաղթական դուրս գանք և այդ խոստումներու ժառանգորդները լինենք, և այդ նամակներու մեջ նաև դերը քեղեցիկ պատվիրան մը գուդա նաև մեզ մեր յուրաքանչյուրին, երկրորդ գլխու հինգերորդ համարի մեջ գսե, միտքդ բեր հիմա, ուր գե որ ինգար ու աբաշխարե,
Եվ քու առաջվան քոր ձերը ծրե, եթե ոչ շուտով պիտի կամ, ու քու աշտանագդ իր դեղեն պիտի շարժեմ, եթե չաբաշխարես. Գեղեցիկ պատվիրան մնե, ծնցիչ պատվիրան մնե, որուն մեզմե յուրական չուրս, ուշատրությամբ պետք է գանք առնենք, եւ լսենք, եւ հիշենք, թե երեք ինչ էինք, եւ այսօր ինչ ենք, մեկ դարի առաջ ինչ էինք, եւ այսօր ինչ եղանք, արդյոք դեպի լավ կընթանանք, կամ դեղ քայլի մեջ ենք, կամ թե մեր ճանապարհին շեղած ենք, մեզ մեր յուրական չուրի բարդականությունն է, քննենք մեր կյանքը, դեսնելու, թե ինչ տուրեր կան, որոնց մեր մեղքը ներս կմտնե մեր կյանքի մեջ, և այդ տուրերը փակենք, այս տուրերը գրնան ցանկության թռներ լալ, գրնան չար սովորություններ լալ, և գրնան դուրսեն եկած պատերազմներ լալ, այդ տուրերը պետք է հսկենք, մեր հոգիներու թռները հսկենք, և փորձենք մաքրել մենք մեր կյանքը, մաքրել մեր սրտերը ու մեր հոգիները, և հայտնության այս համարը յուրական չուր անցին ուղված լալե ավելի, ուղված են յուրական չուր մեկ հավակականությամը, յուրական չուր մեկ ասկիմը, և այսօր, այս 15 օգոստոսի աբաշխարության միօրյային Աստուծո խոսքը գսե մեզ մեր յուրաքանչյուրին. Մեր հայ հասարակությանը և մեր հայ ասկին գսեն. Հիշե ուր գե ինգար, հիշե ուր էիր, և ուր գե ինգար, դեր մենք որպես ազգ, որպես եկեղեցի գիհիշենք, թե ուր էինք, գիհիշենք, թե մենք առաջիններն էինք, գիհիշենք, թե ինչպես քո անվանդ ու պարքիդ համար մեր կյանքերը դվինք, գիհիշենք, թե ինչքան սուրբեր դվինք, գիհիշենք, թե լուսավորիչներ դվինք, բայց այսօր դեր քեզի ինչ կուտան, այսօր ինչ ալ քեզի դանք, կուդվածիդ հետ բախտադելով ոչնչություն մնե, քեզ կուդանք մեր սրդերը, որովհետև դու ես որ գսես, որ թյակ սիրդդ ինձի դուր, քեզ կուդանք մեր հոգիները, որոնք նաև մեզի չեն պատկանիր, մերը չեն, դուն դվածես, քեզի դալու պամը չունինք դեր, միայն Եփրեմի հետ միասին գսենք, դարձուր մեզի դեր, ինչպես որ անարակ որդին դարձուցիր, դարձուր մեզ դեր, ինչպես որ մոլորյալ ոչխարը դարձուցիր, այդ ոչխարը առանցին պիտի չկարողանար թարնալ, եթե դուն զինք չպնդրեիր և քիրկը չառնեիր, դարձուր մեզի դեր, որպեսի թարնանք քեզի, մենք դգար ենք առանցին թարնալու, անզոր ենք, օրհնե մեզի դեր, օրհնե մեր ազգն ու հայրենիքը, օրհնե մեր բանակը, և դարձուր մեզի այնպես, ինչպես որ էինք, և այնպես, ինչպես որ դու ուզես որ ըլլանք, որովհետև կվստահինք, թե ողորմած և մարդասեր դեր մնես, և քեզի բվայել է պարքը, իշխանությունը և բադիվը, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։